Անունը Սառնիթ Մանյանը, ծնվել եմ ընտանիքում, որը գաղթել է Բաքվից, բայց 70-ականերին. Հայրս մոդելյեր է մասնագիտությամբ և շատ հաջողակ, մայրս կոսմետոլոգ է, սիրում էի միշտ զբաղվել ձեռագործով, այսինքն 6 տարեկանում շուղերով գործում էի շատ վարժ. Սկսել էի դիզայներական տարբեր բաներ, ծաղկային կոմպոզիցիաներ սարքել փոքր ժամանակ, դեռևս դպրոցը չավարտած, բայց մեր ընտանիքում չէր համարվում, որ ձեռքի աշխատանքով կարելի է կերտել ապագա, և մամայիս պնդվամ ես գնացի արվեստից շատ հեռու մասնագիտությամբ, երբ որ արդեն սպասում էի բալիկին, իմ առաջնեկին, սկսեցի նկարել, և երկրորդից հետո հատկապես իմ մոտ ավելի բուրըն սկսվեց արտահայտվել, ես չէի կարողանում այլևս զսպել իմ արթնացած գենետիկան, որը ստիպում էր ինձ, որ ես նկարեմ, ուզում էի նկարել, ուզում էի ձեռքի աշխատանք անպայման անել, և թակուն, ընտանիքում, չէի ասել ոչ մեկին, թակուն սկսեցի այցելել նկարչության դասերի, բայց չդիմացա, շատ երկար չէի սպասում այդ գաղտնիքը, քան որ առաջին նկարը նվիրեցի իմ ամուսնուն, ծննդյան կապակցությամբ, և այդ ժամանակ արդեն բացվեց, որ ես սկսել եմ նկարել. Որոշեցի, որ պիտի առաջիկ քայլս անեմ այն ուղությամբ, դիզայներական ուղությամբ, և գնացի Բրաբիոն Ֆլորա Սերվիսի կուրսերին, և փաստորեն չշփոթվեցի. Այդ առաջիկ քայլը, որը ես արեցի դեպի ֆլորիստիկան, կերտեց ապագա դեպի նկարչություն. Որոշեցի, որ եթե քանի որ ես նկարում եմ, ինչու՞ չէ փորձել ինստիտուտ ընդունվել, և նորից իհարկե համատեղելով ընտանիքի հետ, ես նախընտրեցի մանկավարժականի հեռակա ֆակուլտետը, որ շատ ժամանակ չպիտի ինձանից խլի. Մանկավարժականից հետո գնացի Գեղարվեստի ակադեմիայի մագիստրատուրա, master, որոշեցի պաշտպանել հագուստի մոդելավորում. Եվ դա է իմ ապագան, այսինքն մյուս տարի ես կավարտեմ ինստիտուտը, և որոշել եմ պաշտպանել հատկապես, թե զգրելու եմ զարդանախշ, հայկական զարդանախշ, և ընդհանրապես, թե ինչ է իրենց ներկայացնում արնամենտը, և հագուստը և աքսեսուարները որոշել եմ անել այդ թեմայով նորից. Ես միշտ ուզեցել եմ, որ ընտանիքից հեռու չլինեմ, այ լինեմ կողքը, կարողանամ համատեղ եմ ընտանիքի հետ, բայց անպայման ունենամ իմ սեփական անկյունը և իմ զբաղմունքս, առանց դրա ես չեմ կարողանա, և ինչու չէ անպայման կարելի շատ լավ եմ զգում, երբ որ վաճառվում է ինչ-որ բան, և ես գիտեմ, որ ես կարողանում եմ դա թե իմ պահանջների համար օգտագործել, իսկ երբ որ ավելի մասայականն է վաճառվում ինչ-որ բան, ես դա օգտագործում եմ շրջանառության համար, ներդրում եմ կատարում ինքս իմ գործիս մեջ, ընդլայնում եմ իմ բիզնեսը, մետաքսը ինքը այդ իր փափկությամբ և իր նրբությամբ ինձ շատ է գերում, երևի դա ավելի կանացի է այդ արվեստը, որտև այդ բարա, մի քիչ ավելի շատ համբերություն պետք է ունենալ իհարկե մետաքսի հետ աշխատելու համար, բայց դա ինքնաբերաբար է ստացվում, շնորհիվ իմ ամուսնու, եթե ինքը դեմ լիներ, ես չէի կարա շարունակել իհարկե, այսինքն չէի կարա սկսել, բայց ամուսինս արեց ամեն ինչ, որ ես ինձ լավ զգամ, իհարկե երեխաների օգնությամբ էլ, առանց դրա չէր լինի, իրենք միշտ ուրախանում էին ամեն նոր ստեղծագործությունով. Հաջողություններից մեկը նաև իմ երեխաներն են, որովհետև դրանք ես համարում եմ, որ իրենք իմ լավագույն ստեղծագործություններն են, այո, և այդ ստեղծագործությունը այն ստեղծագործությունն է, որը գնալով ավելի հաճելի պահեր է պարգևում և հաղթանակներ։